գիտես ինչով կիսվեմ հենց մեր հետևորդների հետ։ Ուզում եմ իրենց ասեմ, որ ես ինչքան երախտապարտ եմ իրենց բոլորի համար։ Ես երբ որ որոշեցի, որ այս ամեն ինչով զբաղվեմ, այս վիդեոները նկարեմ, հետագայում այս փոդքասթը, ես այդ ժամանակ ինչ-որ մի հատ էություն էի, որը որ հա, այնց ահագին բաներ հասկացել էր կյանքում, ահագին իրա վրան աշխատանք տարել էր, բայց ես այս էությունը չէի։ Ես երբ որ արդեն սկսեցի մեր հետևորդների հետ շփվել, ամեն վիդեոն, որ նկարում էի, ամեն reel-ը, ամեն գաղափար, ամեն միտքը, ես իմ վրա մեծ պատասխանատվություն էի զգում, որ ես հենց ինքս դառնամ այդ ինչի մասին որ խոսում եմ։ Ու ես մինչև այսօր ամեն պահ իրոք փորձում եմ էլ ավելի իմ ավելի լավ վերսիան դառնամ, էլ ավելի շատ ճանապարհորդեմ, էլ ավելի շատ բան տեսնեմ, որ էլ ավելի շատ բան ունենամ տալու։ Ու իմ կյանքը արդեն գունավոր էր, բայց էլ հիմա էլ ավելի գունավոր, այլ ավելի հետաքրքիր է։ Ու ես դրանում իրոք շնորհակալ եմ ու երախտապարտ եմ այդ մարդկանց, ովքեր որ հետևում են, ովքեր որ կոմենտները գրում են, հա, քաջալերում են, որովհետև այդ նպաստում է, որ ես դառնամ էլ ավելին, էլի, քան թե կամ։